Այսօր հունիսի 1-ն է, ու այսօր երեխի տոնն է։ Երեխաների պաշտպանության օրն է։ Ինչ է կանում այսօր։ Այսօր երեխաների պաշտպանության օրն է։ Ինչ ես գնում անաստո։ Այսօր ինչ ես արել առավոտյան։ Առավոտյան Զարթնել եմ հեռախոսի պետք եմ հեռախոս եմ նայել։ Իսկ ինչ պետք անեն մեծերը, որ դու պաշտպանված լինես։ Չգիտեմ, հայաս պետի կրվեն խաղաղություն բերեն մեզ համար։ Ինչ պետք անեն։ Խաղաղություն բերեն մեզ համար, որ կարողանանք նորմալ ապրենք։ Խաղում եմ, գնում եմ դրսեր, ֆուտբոլ եմ խաղում։ Տանը գիրք եմ կարդում։ Այսօր երեխաների միջազգային օրն է։ Պետք է պաշտպանեն։ Ինչպես։ Չգիտեմ։ Պիտի մեզ մենակ չթողնեն ոչ մի տեղ, մեզ հետ միշտ լինեն ու մեր կողքը լինեն։ Խոսա, ասա հետևեք դա Armenian Report-ի YouTube-յան ալիքին։ Հա, այդպես։